59 անշարժ գույք, որից 15-ը Երևանի կենտրոն վարչական շրջանում, 12-ը Մղչյան համայնքում, 10-ը Նարեկում, 2-ը Արզականում, 6-ը Ծաղկաձորում, ինչպես նաև խոշոր առանձնատներ և բնակարաններ Ջերմուկում, Սևանում, Դիլիջանում և գրեթե Հայաստանի բոլոր մարզերում։ Սա Հայաստանի նախկին վարչապետ, ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանին պատկանող անշարժ գույքի միայն մի մասն է, որը ըստ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության ենթակա է բռնագանձման։ Որչան համայնքի 7.7 հեկտար հողամասը անվանության դեպքում շուտ կարելի է 24 միլիոն դրամ դրամ, Որչան համայնքի 8 հեկտար հողամասը անվանության դեպքում 26 միլիոն դրամ, Որչան համայնքի 8 հեկտար հողամասը անվանության դեպքում 20 միլիոն դրամ, Որչան համայնքի աճարակ 1.1 հեկտար հողամասը անվանության դեպքում 3.160.000 դրամ, Որտեղից մաս համայնք չարեցավանք 1.8 հեկտար հողամասը անվանության դեպքում Հակակոռուպցիոն դատարանում այսօր մեկնարկեց նախկին վարչապետին և նրան փոխկապակցված 10 անձանց մասով գործի քննությունը։ Նախկին բարձրաստիճան Պաշտոնյան և նրա հարազատները, կինը և որդիները դատարան չէին ներկայացել։ Դատարանում նրանց փոխարինում էին 6 ներկայացուցիչները։ Դատախազից մոտ 1 ժամ պահանջվեց Աբրահամյանի մասով բռնագանձման գույքը, բաժնեմասերը և ապօրինի գույքի մնացորդը թվարկելու համար։ 2003 թվականին ձերբերվեց Վրանկ Մյուլլեր Երևան Distribution Park բաժնետիրական ընկերության 12 բաժնետուրս և այդ ներկայացված որոշ ընկերություններում հարկերի դատարան Հովիկ Աբրահամյանի հաստացի մասնակցությունը իրավասուղանի կողմից դիտարկվել է, որ նրա օրինական եկամուտով չէ կարող մասնակցել այդ ընկերությունների ներդրումներ կատարելու հաշվի առնելով, որ ընկերությունները ստացել են մեծ շահագրգռումներ և պետք էր համապատասխան չափի ներդրումներ, որպեսզի ընկերությունները նման շահութադրություններ ապահովեին։ Խոսքը 2004 և 2015 թվականներին Հովիկ Աբրահամյանի անվան ձեռքբերված ԼԻԳԱՍՀ ընկերության մասին է, այն ձեռքբերվել ընդհանուր առմամբ 9.925.500 Հայաստանի Հանրապետության դրամով և Հովիկ Աբրահամյանի դրամական միջոցները բավարարել են 6.2.900 Հայաստանի Հանրապետության դրամի չափով, ձեռքբերումը բաժնեմասի կատարվել է 2004 և 2015 թվականների ընթացքում։ Սրանք, սակայն, դատախազության կողմից ներկայացված պահանջի միայն մի մասն էին։ Ըստ գերատեսչության, նախկին Պաշտոնյայից պետք է պետականացվի նաև 4 ավտոմեքենա, 20 ընկերությունների մասնակցություններ և բաժնեմասեր, շուկայականից էականորեն ցածր արժեքով օտարված 9 գույքերի շուկայական արժեքներ, ընդհանուր 1.630.000.000-ի հասնող, ինչպես նաև ընկերություններին տրված փոխառություններից ցակող պահանջի իրավունք։ Հովիկ Աբրահամյանի կողմից որդու միջոցով, ինչպես նաև տրամադրվել են փոխառություններ փոխկապակցված ընկերություններին և ընկերությունների այդ տրամադրման և վերադարձման պահանջի իրավունքը նաև պահանջում է իրավասում Արմինը, խոսքը վերաբերում է ԱՔ ԼԻԳԱՍՀ ընկերությունը տրամադրված 126.100 ԱՄՆ դոլարին, ԼԻԳԱՍՀ ընկերության 53.400 60 ԱՄՆ դոլարի, Արտաշատի պահածոների գործարան ընկերությանը տրամադրված 207.050.000 դրամին, Արտաշատ Ինկոմ ընկերությանը տրամադրված 11.054.610 ԱՄՆ դոլարի, ԼԻՄԱՍՀ ընկերության 274.223 Հայաստանի Հանրապետության դրամ, ՊԼԱԶԱ Սիստեմս ընկերության 207.727.000 դրամ, Արտոն Կուպաքս ընկերության տրամադրված 3.117.680 եվրո, Շահած ընկերության տրամադրված 58.400 ԱՄՆ դոլար։
Բացի այդ, դատախազությունը հոգուտ պետության պահանջում է բռնագանձել 21 միլիարդ 202 միլիոն 67 797 դրամ, որպես ապօրինի եկամտի, մնացորդի և օրինական եկամուտներով չհիմնավորվող բարեխիղճ երրորդ անձանց փոխանցված կամ չնույնականացված դրամի հանրագումար։ Բռնագանձման պահանջի ներկայացման ողջ ընթացքում պատասխան կողմի ներկայացուցիչները լուռ էին։ Ավելի վաղ նրանք միջնորդություն էին ներկայացրել, բայց ոչ թե դատախազության այս կամ այն պահանջի մասով, այլ ինքնաբացարկ էին հայտնել նախագահ հողդատավոր Կարապետ Բադալյանին։ Պատասխանող կողմի մոտ օբյեկտիվ հիմքեր են առաջացել դատավորի հայտնելու հիմքերից դատավորի դատական վերաբերմունքի արդարության վերաբերյալ, մասնավորապես նախագահով քննարկելով նույն դատական ինստիտուցիայում մեր գործընկերների ներկայացրած միջնորդությունը, գործիքնությունը, նոր ներգրավված լինելու հիմքով հետաձգելու վերաբերյալ, մեր ժողովը որևէ առանց պատճառ չհիմնավորման ապտել է չի հնարավորություն չտվել մեզ պատասխան ներկայացնելու ժամկետը երկարաձգել, թե եղել դեռ նշեցի, որ մեր մերկը զրահանգան է եղել։ Միջնորդությունը, սակայն, տեխնիկական խնդրի, թղթային տարբերակը կողմերին չտրամադրելու պատճառով դատավոր Բադալյանի կողմից թողնվեց առանց քննության։ Բռնագանձման մասով պահանջի ներկայացումից հետո դատական նիստը հետաձգվեց։ Պատասխանող կողմը դիրքորոշում կներկայացնի հաջորդ նիստին, ամբողջական փաթեթին ծանոթանալուց հետո։ Շուրջ 20 տարի տարբեր բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած Հովիկ Աբրահամյանի անունը վերջին տարիներին գրեթե չէր շոշափվում։ Թավշյա հեղափոխությունից մի քանի ամիս անց հատուկ քնչական ծառայությունն Աբրահամյանին մեղադրանք էր առաջադրել պաշտոնեական լիազորություններն անցնելու և ձեռնարկատիրական գործունեությանն ապօրինի մասնակցելու համար։ Դեռ 5 տարի առաջ նրա նկատմամբ ստորագրություն երկրից չհեռանալու մասով խափանման միջոց էր ընտրվել, ինչից հետո, սակայն, նրա անունը գրեթե չէր հայտնվում ուշադրության կենտրոնում։ Ընդամենը 2 օր առաջ Աբրահամյանի անունը դարձյալ հայտնվեց լրատվամիջոցների առաջին էջերում։ Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը 2006 թվականից մինչև 2016 թվականի սեպտեմբերի 8-ն ընկած ժամանակահատվածում հանդիսանալով հանրային պաշտոն զբաղեցնող պաշտոնատար անձ անցել է պաշտոնյական լիազորությունների, ինչպես նաև ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու արգելքին հակառակ վստահված անձանց միջոցով մասնակցել է ավազի արդյունահանմամբ զբաղվող ավազահատիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կառավարմանը, օրինականացնելով դրա արդյունքում հանձավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույքերը։ Իրավապահները պնդում են, որ 2008-ից մինչև 2015 թվականը Հովիկ Աբրահամյանը հանքից ստացած 230 միլիոն դրամի ապօրինի եկամուտները թաքցնելու նպատակով այդ գումարը միախառնել է իր այլ եկամուտների հետ, ապա գնել տարբեր տեսակի գույք, կատարել բանկային գործարքներ և այդ փողերին հաղորդել օրինական տեսք։ Եթե ապօրինի ծագում ունեցող գույքի մեղադրանքի մասով Աբրահամյանը իր փաստաբանի միջոցով հայտարարել էր, որ չի ընդունում, թե ինքը կամ ընտանիքն ապօրինի ունեցվածքի տեր է, ապա առաջադրված նոր մեղադրանքի մասով կողմը առայժմ լուրը։